Գավառ համայնքը միացել է հունիսի 11-ից մինչև 13-ը նշվող ԵՄ կայուն էներգիայի շաբաթին։ Շաբաթվա շրջանակներում համայնքապետարանի կողմից հայտարարվել է մրցույթ նվազագույն արտանետումներով էներգետիկ լուծումներ մրցունակ Հայաստանի համար խորագրով։ Կանձակի մշակույթի տունը մրցույթի շրջանակում կազմակերպել էր ձեռքի աշխատանքների բացօթյա ցուցահանդես։ Աշխատանքների հեղինակները ներկայացնում էին էլեկտրախնայողության մասին իրենց պատկերացումները, որոնք գեղարվեստականորեն արտահայտված էին աշխատանքներում։ Պատկերել եմ մոլորակը էներգիախնայողների եւ էներգիան զուրտեղը վատնողների աչքերով։ Ինչպես տեսնում ենք, էներգիան զուրտեղը վատնողների աչքերով մոլորակն ունի ավելի մուգ գունային տեսք, որտեղ ամբողջությամբ չորացած ծառեր են եւ գործարաններ, իսկ էներգիան խնայողների մոլորակը ունի ավելի վառ գույներ, կան կենթաններ, արևային պանելներ եւ հողմաշարժիչներ, որոնց օգնությամբ արևից եւ քամուց մենք կարողանում ենք էներգիա ստանալ։ Եվ այստեղ պատկերել եմ մի աստիճան, որի օգնությամբ էներգիան զուրտեղը վատնողներից մի աղջիկ անցնում է դեպի ավելի կատարյալ եւ ավելի էներգիախնայող մոլորակը։ Նկարում պատկերել եմ երեխաներ, ովքեր մեծ սիրով մաքրում են տարածքը, չէ՞ որ տարածքի մաքրությունը պահպանելը ամենակարևոր գործողությունն է, որը կատարում է մարդը։ Իսկ երբում պատկերել եմ շողացող արև, որը ջերմություն է փոխանցում երկիր մոլորակին, այն կարելի է ասել, որ նույնպես էներգիայի ամենամեծ աղբյուրն է։ Այսօր մենք անկանոնատես եղանք, որ երեխաները շատ լավ պատրաստվել էին, նույնիսկ դասընթացներ էին անցել ու հասկանալով նկարել էին, պատկերել էին իրենց ստացած գիտելիքները, նկարների միջոցով ցուցադրեցին եւ պատմեցին մեզ, թե ինչ են թերապես էներգիա խնայողությունը, թե ոնց կարելի է օգտագործել, ոնց կարելի է խնայել։ Երբ պետք է անջատենք լույսը։ Առավոտյան։ Ահա, երբ որ արևը դուրս է գալիս։ Ահա, իսկ երբ պետք է միացնենք ցույց տուր։ Գիշերը։ Գիշերը, երբ որ մութը կընկնում է։ Կանձակի մանկապարտեզում էլ կազմակերպվել էր թեմատիկ բաց դաս պարապմունք։ Ավակ խմբի երեխաներին մի քանի պարապմունքների ընթացքում նախ բացատրվել էր էլեկտրախնայողության երևույթը, այնուհետև հանձնարարվել իրենց ընկալումները արտահայտել լուսանկարներով։ Գավառի համայնքապետարանի առաջարկով մանկապարտեզում ավակ խմբում անցկացրել են էներգիախնայողության թեմայով բաց պարամունքներ, երեխաները պատկերացումներ կազմեցին, թե ինչ է էներգիախնայողությունը։ Այս պարամունքների շրջանակներում եւ այս պարամունքների շնորհիվ երեխաները հետագայում կկիրառեն իրենց ստացած գիտելիքները էներգիախնայողության մասին։ Նախադպրոցական մյուս հաստատություններն էլ մրցույթին մասնակցում են տեսանյութերով, լուսանկարներով եւ այլ ձևաչափերով։ Մանկապարտեզների աշխատակիցների կարծիքով, այս կերպ երեխաների շրջանում այս տարիքից ձևավորվում է էլեկտրախնայող բարքագիծ։ Շատ կարևորում ենք նմանատիպ միջոցառումները 6 տարեկան երեխաների համար, քանի որ հենց այդ տարիքից երեխաները պետք է գաղափար ունենան, թե ինչ է էներգիախնայողությունը եւ ինչպես կարելի է էներգիան խնայել։ Համայնքի ուսանողները շաբաթին միացել են թեմատիկ հոդվածներով, երիտասարդական կազմակերպություններն էլ իրազեկման դասընթացներով ու տեսանյութերով։ Շատ կարևորում ենք նման միջոցառումները համայնքում, քանի որ նման միջոցառումների շնորհիվ տարբեր տարիքի մեր բնակիչները իրազեկվում են եւ իմանում են խնայողության ու վերականգնող էներգիայի միջոցների մասին։ Մրցույթին ներկայացված աշխատանքները տեղադրվել են համայնքապետարանի Facebook-յան էջում։ Քվեարկելու համար պետք է անցնել համապատասխան հղումներով, գտնել նախընտրելի աշխատանքը եւ հավանել։ Քվեարկությունը կավարտվի հունիսի 7-ին ժամը 18:00-ին։ Առավել շատ հավանում հավաքած եւ ժյուրիի հավանումներին արժանացած 3 աշխատանքները կներկայացվեն մրցութային հանձնաժողովին։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։